Հանրապետական կուսակցությունում վարչապետի մի քանի թեկնածու է քննարկվել։ Քննարկումները երբեմն եղել են թեժ։ Այսօր լրագրողների հետ հանդիպանը հայտարարեց Իշխող ՀՀԿ-ի գործադիր մարմնի անդամ արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանը։ Վերջինս սակայն հրաժարվեց նշել թեկնածուների անունները։ Ես նախկինում եմ առիթ ունեցել նշելու, որ յուրաքանչյուր մեծ կուսակցություն չի կարող ունենալ ընդամենը մեկ թեկնածու վարչապետի, և բնականաբար հանրապետական կուսակցությունը բացառություն չի կարող լինել և չի կարող ունենալ վարչապետի մեկ թեկնածու։ Սակայն բնականաբար հաշվի առնելով յուրաքանչյուր իրավիճակում ստեղծված մարտահրավերները, մենք որոշակի որոշումներ ենք կայացնում, և դուք ասում եք 150,000 մարդ մեկ մարդոպես։ Կուսակցությունը այնուամենայնիվ ունի իր ներքին կառուցվածքը, ներքին ժողովրդավարության մեխանիզմները, և այդ ժողովրդավարության մեխանիզմների արդյունքում ծնվող որոշումներին բնականաբար դուք տեղեկացվում եք։ ՀՀԿ-ի գործադիր մարմնի երեկվա նիստից հետո կուսակցության խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը հայտարարեց, որ Իշխող հանրապետականը վարչապետի պաշտոնում կառաջադրի կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ կուսակցության ներսում այդ քննարկումները բավականին բաց, երբեմն նաև թեժ եղել են։ Դետալների մասին իհարկե չեմ խոսելու, որտեղ դրանք ներքին կուսակցական գործընթացներ են։ Քննարկումներ, ինչպես ես արդեն նշեցի, քննարկումներ եղել են, և բնականաբար քննարկվել են բոլոր հնարավոր տարբերակները, նաև հաշվի առնելով առկա մարտահրավերները։ Իդեպ նմանատիպ քննարկումներ տեղի ունենում ոչ թե այն պահին, երբ պետք է արդեն վարչապետ առաջադրվի, այլ անմիջապես անգամ խորհրդարանի ձևավորում, խորհրդարանական մեծամասնության ձևավորումից հետո այդ քննարկումները տեղի ունեցել են։ Այն, որ Կարեն Կարապետյանը վարչապետ է, սա էլ է կուսակցության քննարկման արդյունքով։ Խնդրում եմ որևէ մեկը չհամարի, որ ապրիլի 9-ին նոր հանրապետական կուսակցությունը ունեցավ խորհրդարանական մեծամասնություն։ Հանրապետական կուսակցությունը բավականին երկար ժամանակ է, ինչ խորհրդարանական մեծամասնություն է, և յուրաքանչյուր դեպքում վարչապետի թեկնածու առաջադրելիս տեղի են ունենում քննարկումներ։ Դուք ասում եք քննարկումներ եղել են, ասեք հանրապետական կուսակցության որ ներկայացուցիչներն են դիտարկվել Սերժ Սարգսյանի բացի որպես առաջադրել։ Ես չեմ ուզում դրա մասին հիմա խոսել, որովհետև դրանք ներքին կուսակցության քննարկումներ են, դրա մասին խոսեցի։ Մենք քննարկում ենք և մարտահրավերները, և լուծումները, և թեկնածուներին, բայց բնականաբար նորից ուզում եմ շեշտել, և դրա մասին նշել եմ նախկինում ևս, որ մենք մի թեկնածու չէ, որ ունենք, երկու թեկնածու չէ, որ ունենք։ Հարությունյանն այսօր նաև բավականին սուր արձագանքեց հեղինակավոր Freedom House իրավապաշտպան կազմակերպության զեկույցին, այն կոչելով անգաժավորված և հակասող դրույթներ պարունակող։ Անշուշտ Freedom House-ը հեղինակավոր կազմակերպություն է, թեև ոչ բոլոր նրա զեկույցներն բացարձակ օբյեկտիվություն, այդպես ասենք, օբյեկտիվ տպավորություն թույլ տալիս, բայց որպես կանոն կան այնտեղ խորելու և որպես կանոն հարցադրումներ։ Չորեքշաբթի օրը հրապարակված Freedom House-ի զեկույցը փաստում է, ժողովրդավարության ոլորտում Հայաստանը նախորդ տարվա ամեմատ զիջել է դիրքերը, և եվրասիական տարածաշրջանի մի շարք այլ պետությունների նման այսօր կանգնած է ավտորիտար դառնալու վտանգի առաջ։ Եթե որևէ մեկը ուշադիր ուսումնասիրի այս զեկույցը, ապա կարծում եմ զարմանքով կհայտնաբերի իրեր հակասող երբեմն դրույթներ։ Օրինակ, եթե Սերժ Սարգսյանը առաջադրվում է որպես վարչապետ, դա կտանի դեպի ավտորիտար ռեժիմ։ Եթե Սերժ Սարգսյանը չառաջադրվի վարչապետ, ապա դա կդառնա լրելային կառավարում գործադիր իշխանության։ Այսինքն ձախ մի գնա, աջ մի գնա։ Մեկ այլ օրինակ բերեմ, խոսում է սասնած ռերի մասին։ Ուսմնասիրեք այդ զեկույցը, տեսեք մի տեղ հիշատակվում է արդյոք, որ սասնա ծռերը իրականացրել են զինված հարձակում։ Գոնե մի տեղ։ Ինձ չհաջողվեց գտնել։ Համեմատելով Սերժ Սարգսյանի նախագահության 10 տարիները, Freedom House-ը փաստում է, որ այդ ընթացքում Հայաստանում ժողովրդավարության ցուցիչը նվազել է։ Ցավով պետք է նշեմ, որ առաջին զեկույցն է Freedom House-ի, որ ինձ թվում է արմատապես շեղվել է այն դասական մեթոդաբանությունից, որ նրանք կիրառում էին։ Ես երբևէ չեմ տեսել զեկույցներ, որտեղ մարդկանց
ասեմ այսպես, որոշակի պիտակավորում է իրականացվում քաղաքական գործիչների։ Որպես կանոն այդ առումով քննադատություն, այո, բայց երբևէ ոչ պիտակավորում։ Սա այն զեկույցն է, որտեղ հարկային նաև պիտակներ։ Կարծում եմ իմ արձագանքը կլինի այդ զեկույցին դարձել, որովհետև միջազգային կառույցները, ես կարող եմ հասկանալ, որ նրանք կարող են լինել որոշչապով նաև անկաժավորված, սակայն ոչ այս աստիճանի, որը արժե զրկում է ընդհանրապես նման զեկույցի առկայությունը։